դատաքննությունը արագ տեղի ունենա։ Արման Բաբաջանյան։ Պարոն Վարդազարյան, դուք ուղղակի չգիտեք ինչ ղալաթ եք բերել ձեր գլխին նոյեմբերի 15-ի հայտարարությամբ։ Մեկ էլ ասեմ, որ եկել եք սատանի մայլեն, քյանդրբազություն եք անում, այդ ձեր բոլոր տեսակի այդպես պաշտպանողական հայտարարությունները կոպեկի արժեք չունեն։ Բայց իմ հարցը ձեզ ուղղելուց առաջ ուզում իշխանական ֆրակցիային դիմել։ Այս արհավիրքը դուք եք բերել բարձրագույն դատական խորհուրդ և դուք եք ձեր իշխանության օրոք նշանակվել Վանեցյանի առաջադրմամբ, բոլորն էլ շատ լավ գիտեն, այսինքն այս մարդու ոչ թե վաստակն է դատական համակարգում գործել, այլ ինքը Սերժ Սարգսյանի և Ռոբերտ Քոչայանի ժամանակ վնգստացող դատավոր է եղել, անհասկանալի պատճառով Վանեցյանի առաջադրմամբ բերել այս պատուհասը դատական համակարգի գլխին եք ուրեմն բերել։ Հիմա դուք ասեցիք, որ ձեր գործընկերներին եք ներկայացնում, բայց ես ուզում եմ ձեր իրական ընկերների խոսակցությունը հիմա առաջարկեմ, որ լսենք։ Արդեն երկու ժամը երկուսին կոնկրետացնեմ, 4 միտինգ ենք անում նորից, մեծ ինչքան հնարավոր ապեսնենք, ինչ կարանք անենք, արդեն դի քայլեր անենք էլ իրանյատ, մի քանի տարբերակ ներկայլ ապեսնենք, լողա երկուսին քննարկենք։ Բանը, չեք զգում, որ քայլելով միտինգ անելով պատուշի։ Կոնկրետ որոշում կասնենք, թե որն ա քայլել։ Հա, իրանք ուզում են պահեն, որ այդ ամեն ինչ նավ։ Մենա մարդ չունենք, որ մտնի իրա նույն զորքի մեջ, նույն իրա ախրանայի, այն անվտանգության, ասես սենց ա վիճակը, այն ակո, բերեք ենք։ Աշխատում են։ Ես Վանեցյան Արթուրին եմ հանդիպել, էլի մարդիկ կհանդիպել, դառնում վիճակը նրանք։ Ես բան չի ուզում գնա, արդեր պլան ամշակված, ինչ կարգով են տանում, ինչ են տալու, Շուշին իրանց, Հադրութն իրանց, Ղարաբաղին կարգավիճակ, որպես ինչ ճանապարհ, որ կարող մտնենք Ղարաբաղ դուրս գանք։ Լավ, դե Վանեցյանին ասում եք, մենք կարող խփենք։ Դե նոր եք ենք խոսքը։ Դե ինչքան սուրս եք անում, այդքան դա բնական է։ Դե մարդ ենք, այդպես։ Ազգային անվտանգության ծառայությունը հորդորում է զերծ մնալ պետությունը ստեղծել այդ… Սա ձեր ընկերների, նախկին պաշտոնյաների խոսակցությունն էր։ Եվ ես ուզում եմ կանգ առնել հենց այս խոսակցության վրա և այն ամսաթվի վրա, թե երբ է տեղի ունեցել խփելու, վարչապետին խփելու վերաբերյալ այս խոսակցությունը։ Նոյեմբերի 14, պարոն Վարդազարյան։ Եվ այդ մարտակոչը, որը դուք արել եք նոյեմբերի 15-ին, ուղղակի կապ ունի այս մտադրության և այս շրջանակի, ձեր ընկերական շրջանակի հետ։ Իդեպ դուք էստեղ խոսում եք Բաղրամյան պողոտայում հնչող բռնությունների վերաբերյալ, ձեր վերաբերմունքն է արտահայտում, ձեր տղան այդ ուրեմն Բաղրամյան պողոտայի ակտիվիստներից է, այնպես որ դրա մասին էլ ուզում եմ խոսեք, բայց նաև ուզում եմ, որ պատասխանեք, թե որ այդպես մխրճվել եք դատական համակարգ և բարեկեցիկ կյանք եք կարողացել ձեզ համար ապահովել, հարց է առաջանում, կա գոնե մի այնպիսի բան, որի համար հպարտ եք, որ եղել եք առասարակ դատավոր, հետո կենտրոնի դատարանի նախագահ, և կարող եք համարել, որ ձեր գործունեությունը և կյանքը միայն հանուն ձեզ չի անցել, մի բան, որ կարող եք վկայաբերել որպես ձեր ներդրում Հայաստանի Հանրապետության իրավունքի զարգացման մեջ։ Դատական օրենսգրքի 4-րդ հոդվածի առաջին մասը, դատական օրենսգրքի 69 հոդվածի առաջին մասի 3-րդ կետը, դատական օրենսգրքի 70-րդ հոդվածի առաջին մասի 3-րդ կետը, դատավորների էթիկայի կանոնների 3-րդ կանոնը ինձ զսպում են, որ ես ձեզ չպատասխանեմ ձեր իսկ բառապաշարով և ձեր իսկ բառամթերքով։ Ձեր վիրավորական արտահայտությունները իմ անձի նկատմամբ ունենալու են հետևանք, այստեղից գնալուց հետո ես դիմելու եմ ազգային ժողովի խորհրդին կամ էթիկայի հանձնաժողովին, այժմ կարգավորումները չեմ հիշում, և խնդրելու եմ, որ ձեզ ենթարկեն կարգապահական պատասխանատվության ձեր իսկ օգտագործած բառապաշարի համար։ Ինչ վերաբերվում է, չեմ պատասխանի ձեր մյուս հարցերին, նույն պատճառաբանությամբ, որը որ ասել եմ։ Ինչ վերաբերվում է
իմ որդուն, որը որ ձեր պնդման Բաղրամյան փողոցի ակտիվիստներից է, ապա տեղեկացնեմ ձեզ եւ մեր հասարակությանը, որ տղաս առնվազն երկու շաբաթ առաջ Ողնաշարի գրիժա բառը կներեք ռուսերեն բառը օգտագործում եմ, ճողվածքով մի շաբաթ տանը պարկել է հիվանդ եւ մի շաբաթ առաջ վիրահատվել է եւ այժմ հետ հիվանդանոցային բուժում է ստանում տանը պարկած եւ ձեր պնդումը սա ընդամենը իմ կարծիքով իմ գնահատմամբ քայլ է փորձել վիրավորել գոտկատեղից ներքև հարվածել եւ իմ ընտանիքի անդամներին ներքաշել այս զրույցին, այս խոսակցությանը կամ այս հարցադրմանը։ Իմ կարծիքով նման վարկագիծը հարիր չէ ազգային ժողովի պատգամավորին եւ ես ձեզ խոսք եմ տալիս, պարոն Բաբաջանյան, որ այն պահից սկսած, երբ որ ես չեմ հանդիսանա դատավոր եւ չեմ ունենա իմ կողմից նշված օրենքներով եւ ենթաօրենսդրական ակտերով այն զսպվածությունը, ես ձեզ կպատասխանեմ նույն բարերով կամ ավելի խիստ բարերով կամ ավելի խիստ քննադատական մոտեցմամբ եւ բայց այժմ ստիպված եմ, շատ ցավում եմ, որ նման կանոն գոյություն ունի, մեծ հաճույքով ձեզ կպատասխանեմ, բայց ավաղ պարտավոր եմ մնալ կորեկտության սահմաններում։ Արձագանք։ Ես կուզեի իհարկե, որպեսզի դուք կորեկտության սահմաններում մնայեք նոյեմբերի 15-ին, երբ այդպիսի մարտակոչ էիք հղում համակարգին և քաղաքական ուժերին, ովքեր պատրաստում էին երկրում ծանրագույն հանցագործություն գործել, և իհարկե ասեմ, որ կոպեկի արժեք չունի ինձ ձեր պատասխանը, որտեվ ինձ ավելի շատ հետաքրում են այն հարցադրումները, որոնք հնչում են այստեղ, ձեր պատասխաններն էլ ինձ համար չափազանց կանխատեսելի են, այնպես որ որևէ հարց չի կարող այդտեղ լինել։ Ես ուզում եմ, որպեսի դուք ասեք, թե Գայք Ջանգիրյանի հետ կապված գործընթացը, որ սկսվել է բարձրագույն դատական խորհրդում, դատավոր Կարինե Պետրոսյանի դիմումի համաձայն, ես քանի որ նաև ինչ-որ իմաստով հետապնդում եմ ձեզ, ձեր հանդիպումները շատ լավ գիտեմ, թե ում հետ եք հանդիպում եւ այլն, կոնկրետ Կարինե Պետրոսյանի հետ դուք այդ դիմումից առաջ, դիմումը ներկայացնելուց օրեր առաջ, Տիցիանո սրճարանում սուրճ էիք խմում, կարելի իմանալ այդ հանդիպման բովանդակությունը որևէ կերպ առնչվել է Գագիկ Ջանգիրյանի դեմ սկսված վարույթի հետ։ Տեղեկացնեմ, որ բարձրագույն դատական խորհրդում քննվում է Կարինե Պետրոսյանի վերաբերյալ արդարադատության նախարարի կողմից հարուցված վարույթը եւ հաշվի առնելով իմ մտերիմ ընկերական հարաբերությունները, ընտանեկան հարաբերությունները Կարինե Պետրոսյանի հետ, ես հայտնել եմ ինքնաբացարկ։ Իսկ թե ինչ ենք խոսացել Տիկին Պետրոսյանի հետ Ծիցիանո սրճարանում, դա բացառապես իմ եւ Տիկին Պետրոսյանի խնդիրն է։ Ես ինքնաբացարկ եմ հայտնել Կարինե Պետրոսյանի վերաբերյալ որևէ վարույթի ես չեմ մասնակցել եւ այսուհետ չեմ մասնակցելու, այդ իսկ պատճառով ինձ մեղադրել, որ Կարինե Պետրոսյանի հետ մենք ունենք ջերմ եւ ընկերական հարաբերություններ, գտնում եմ, որ այդ հարցին պատասխանեցի արդեն։ Սարգիս Խանդանյան։